սիրելի հայրենակիցներ, մենք շարունակում ենք նրանց ասած չփոսեմ, ուրեմն այսօր ուզում ենք ամփոփիչ տեղեկատվությունը ձեզ դրամադրեց Շիրակի գոտու մեր այցից, որը կարծում եմ ամբողջական իմաստով շատ արդյունավետ էր, առաջին հերթին ճանաչողության իմաստով, որի մասին ես ձեզ պատմեցի, մասնավորապես Ամասիայի եւ Աշոտ գիտարածաշրջաններից, բայց շատ ավելի հետաքրքիր էր Գյումրիի մեր հասարակության տարբեր շերտերի հետ հարաբերվելուց, խնդիրների ծանոթանալուց եւ որոշակի նախատեսումներ անելու առումով. Մեզ համար շատ կարևոր էր Դաշինքի համար, որ Շիրինյան, Բաբաջանյան ժողովարների Դաշինքն է ներկայացնում շտաբի բացման ակտի իրականացումը, որտեղ մենք ըստ էության պարոն Բաբաջանյանի հետ միասին ներկայացրեցինք այն նախատեսումները, որ իրականացնելու համար պատրաստվում է ուրեմն ազգային ժողովում երկրորդ տեղի հավակնություն ունեցող քաղաքական ուժը, որ Դաշինքի ձևով այսօր ներկայանում է։ Նու ժամանակին մենք այդ երևի ամփոփիչ ձևով այդ բոլորը կներկայացնենք, բայց ես ուզում եմ ասել հետևյալը. Շատ հետաքրքիր էր ժողովրդի հետ հանդիպումները, մեզ համար կարևոր նաև այն նախատեսումները, պատվիրանները, որ քաղաքացիները ներկայացնում էին հանդեպ մեզ։ Ամփոփիչ իմաստով կարող եմ ասել, որ այն խոսակցությունը, որը տարածվում է ուրեմն տարբեր լրատվամիջոցներով, սեփական լրատվամիջոցներով գերազանցության ապահովման իմաստով, ռևանշիզմի վերադարձման նպատակով, հասարակության, Գյումրի հասարակության ճնշող մեծամասնության կողմից մերժվում է, որը այն թեզը, որ երբևէ ազատություն նվաճած ժողովուրդը այլևս չի վերադառնա անցյալի ճշտին իրականությանը, մանավանդ բռնաբդության վերադարձի տեսքով, որը նաև հայրենիքի ուրեմն թալանի և կողոպուտի հետ է կապված եղել։ Ես օրինակ կրկնակի անգամ համոզվեցի իմ կոլեգաների, նաև նրանց հետ, ովքեր մեզ ուղեկցում էին, իսկ ուղեկցում էին Գյումրիի հասարակության լավագույն ներկայացուցիչներ, այդ վճռականությունը։ Ամփոփիչ ասեմ, որ Գյումրին տրամադրված է շատ վճռականորեն հեղափոխության առաջադրանքներն ու իդեալները պաշտպանելու, նաև ռևանշիզմի վերադարձ ցույց տալու համար։ Եվ այստեղ բոլորովին չի նշանակություն չունեցել այն, այսպես հա, այն ուրեմն մշակված տեսքը, թող վերադարձողները գալիս են Հայաստանի ազատության և անկախության համար, կյանքի բարեփոխման համար։ Նվատվյալ պարագայում կարող եմ ասել, որ քաղաքացին փայլուն ուրեմն լակած այդ պատկերների դիմաց նորից տեսնում անցյալի խամրած լաթերը և, այսպես ասած, քրկճալով հաղջում կամ հեռանում է դրանից, որ սա շատ կարևոր նվաճում է։ Իսկ մեր համագիրների կուսակցական ընկերներն երկու կուսակցություններ նկատի ունեմ, կարող եմ ասել, որ բարեկամներ, Դաշինքի երկու կուսակցություններ լավ ճանաչված են Գյումրիում, որոնց չափազանց ուրախացրել է մեր ստեղծած Դաշինքը, դա ամենուր ողջունում էին, նույնիսկ փաթաթվում, շնորհակալություն հայտնում, բայց պարտավորեցնում, որ Դաշինքն ավելի լավացնել, որովհետև այդ Դաշինքը ըստ էության լինելու է հեղափոխության իդեալների և բարեփոխումների Դաշինք։ Դիտամենք նաև մեր հետ հանդիպող ընկերներին ասացինք, նաև քաղաքացիներին, որ այս Դաշինքը լինելու է արմատական ռեֆորմների, բարեփոխումների և արդիականացման Դաշինք, որի հոգսը
Հայաստանի Հանրապետության ազգային շահն է եւ այդ իմաստով ազգային շահերի իրացման նպատակով երկրի ներքին կյանքի վերակառուցումը նաեւ դաշնակիցների որոնումն ու նրանց հարաբերությունների կարգավորումը ասելու շատ բան տվյալ բարակային չկա, բայց ես կարող եմ, ես ինձ իրավունք եմ վերապահում, պարտավորված եմ նաև շնորհակալություն հայտնելու Գյումրի հարյուրավոր քաղաքացիներին, որոնց հետ մենք փողոցներում, սրճարաններում եւ այլուր հանդիպեցինք, զրուցեցինք եւ նաեւ ուրախությամբ ասեմ, նաեւ այն ջերմ ընդունելությունը, որ փողոցում ցույց էին տալիս մեր հանդեպ, մենք նորից պարոն Բաբաջանյանի հետ միասին հաստատեցինք Դաշինքի ամրությունը եւ միասին հանդես եկանք, ինչպես որ նաեւ ապակայում նախատեսվում է Հանրապետության տարբեր բնակավայրերում եւ դա մեզ համար հաջողության եւ պարտավորեցման մի գրավական է։ Ես անձամբ կարող եմ ասել, որ ինձ համար դա նաեւ հետաքրքրություն ուներ անձնական իմաստով, լինելով Ջավախքի Նաջադյան գյուղի ծնունդ, որի երիտասարդության լավագույն տարիների անցուդարձի մի մասը կապված է նաև Գյումրիի հետ, այդ ջերմ ընդունելությունը ինձ համար նորից պարտավորեցնող էր, նույնը տեղի ունեցավ նաև մեր գործընկեր պարոն Արման Բաբաջանյանի հետ։ Այս կանը այս մասին շնորհակալություն, սիրելի գյումրեցիներ, նրանք ովքեր մեզ հետ ջերմ հարաբերվեցին, իսկ դրանք տասնյակ էին, հարյուրավորն էին ժամերի ընթացքում, իսկ հիմա ես ինձ առիթ եմ տալիս հարաբերվել նաև ուրեմն այս տեսաչափով, ինչը որ գործածական է, ասելու նաև, որ այո, դուք ճիշտ եք, անցյալին վերադարձ չի լինելու, ռևանշիզմի հաղթանակ չի լինելու, Հայաստանի պետականության անկում չի լինելու, եւ նրանք ովքեր պատասխանատու են, ես կարծում եմ, որ նոր ուժերի հաղթանակի բարակայում այդ ուրեմն պատասխանատվությունը կրելու են, ինչպես կասեր մեծնի մաստունը, օրենքի տարին համապատասխան։ Այս կանը ուրեմն բարեկամներ, ստեսություն, հարգելի եւ սիրելի Գյումրի, հայրաքաղաք, մենք նորից կայցել ենք ձեզ, խնդիրները կտեսնենք, տնտեսական, մշակութային, քաղաքական եւ այլ իմաստներով ձեզ հետ կգիսենք մեր հոգսերը։ Ասեմ նաեւ նրանց, ովքեր տարիներով, գուցե տասնամյակներով Գյումրիում չեն եղել, Գյումրին արտաքնապես շատ փոխվել է, մենք բոլոր թաղամասերում, որտեղ եղանք, 58, կենտրոնի, Գիրովի փողոց, որտեղ զբոսնեցին ժողովրդի հետ միասին, եւ այլն, տեսանք վերանորոգված փողոցներ, նաեւ հաստատակամություն ունեցող ժողովուրդ, որը մեզ հետ միասին գալու է ուրեմն երկրի վերափոխումների ճանապարհով։ Այս կանը առաջին ստեսություն ձեզ, ես մեր կողմից վստահեցնում եմ, Դաշինք ամեն ինչ անելու է, որ ռևանշիզմը չվերադառնա, երկիր արմատական բարեփոխումների ենթարկվի, պետական կառույցը վերակազմակերպվի, վերակառուցվի, եւ մենք ունենանք արժանապատիվ կյանք, այնպիսին, ինչպիսին մեզ պարտավորեցնում է հայ ժողովուրդը, բայց ինչպիսի կյանքի արժանի է հայ մշակույթ ստեղծած ժողովուրդն ու պետականությունը։ Ստեսություն ձեզ, հաջողություններ, առաջիկայում մենք մեր այցերը կշարունակենք, որպես Շիրինյան, Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինք այս կառույցով կներկայացնենք մեր խնդիրները, եւ այդ բոլորը կվերածվի գործողության ծրագրի մեր հետագա աշխատանքի համար։ Ստեսություն ձեզ։